Պարոն Հակոբյան, ուժեղ ասված ծառայությունը առավոտվանից սկսվել է Երևան քաղաքի հատուկ պահպանվող տարածք այս պահին, կարող եք ասել, քանի տրանսպորտային միջոց է տեղափոխվել, որոնց վարորդները խախտել են երթևեկության կանոնները և կապված է հիմնականում վերջին զանգի միջոցառումների։ Ինչ տրանսպորտային միջոց։ Եվ այստեղ տենում ենք ժողովրդի ասած գոլդ համարանիչներով, ծիծակ համարանիչներով շարունակվել այդ նույն տեմպերով։ Կապչունի, ոչ համարանիչը, ոչ մեքենայի մոդելը, բոլոր մեքենաները իջացում են դուգանային հրապարակ։
Մերսեդեսի բանալին մոտը, դա։ Ուր է Մերսեդեսի բանալին։ Արտյոմ ջան, Մերսեդեսը կոմպլետ։ Բանալին մոտը։